Շարունակելով հայոց ցեղասպանության թեման, Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպանության հրավերով Հայաստանում էր Պապական Արևելագիտության ինստիտուտի դեկանը, որը Երևանում ներկայացրեց հայոց ցեղասպանության նախերգանքից մինչև հետ ցեղասպանական փուլ ընդգրկող 7 հատորյակը։ Ժորժ Անրի Ռուիսեն ուսումնասիրելով Վատիկանի արխիվները իմի է բերել հայոց ցեղասպանությանը վերաբերող բոլոր դիվանագիտական փաստաթղթերը բնագրով։ Սա, այսպես ասած, հայոց ցեղասպանության փաստաթղթավորված ապացույցներն են։ Սա գեղարվեստական հատորյակ չէ, այլ փաստաթղթեր են բնագրով եւ նախատեսված է պատմաբանների ու ուսումնասիրողների համար։ Արտակ Ալեքսանյանի հետ բացառիկ հարցազրույցում կաթոլիկ հոգևորականը բացահայտել է, թե հատկապես ինչ կարևոր ու արժեքավոր փաստաթղթեր կան ցեղասպանության ճանաչման մեծ փազլի այս 7 հատորյակում։ Ասացի խնդրեմ Հայ Ջորջ, երբ որ դուք կազմում եք այս 7 հատորյակը եւ ուսումնասիրում եք Ռոմի դիվանագիտական ջանքերը 1900-ական թվականներին, որտեվ ավելի մեծ ժամանակահատվածը ընդգրկում, ինչը ձեզ զարմացրեց ամենաշատը։ Ինձ ամենաշատը զարմացրեց փաստաթղթերի քանակը։ Դրանք այնքան շատ էին, որ հնարավոր էր վերականգնել ու հասկանալ այդ ժամանակաշրջանում Սուրբ Աթոռի դիվանագիտական առաքելությունը հայերին առնչվող այս հարցում։ Մեծ ներդրում է ունեցել Կոստանդնուպոլսի առաքելական նվիրակ Մոնսինյոր Դոլչը, որը հայոց հարցը Սուրբ Աթոռին եւ սրբազան քահանայապետին միշտ ներկայացրել է շատ հստակ, եւ քահանայապետը նրա շնորհիվ է կարողացել հստակ հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, ինչպես է զարգանում իրավիճակը, եւ հետեւաբար ըստ այդ տեղեկությունների էլ ծրագրել է անելիքները։ Պապի գրած երկու ինքնագիր նամակներն ուղված սուլթանին շատ զարմանալի են, որովհետեւ պապը հազվագյուտ դեպքերում է իր ձեռքով նամակ գրել, այն էլ մուսուլմանական երկրի ղեկավարին։ Սրբազան քահանայապետն անկասկած հստակ հետևել է, թե ինչ է կատարվում Թուրքիայում։ Երբ Պոլսում պատերազմ է սկսվել, Անգլիայի, Ֆրանսիայի, Իտալիայի եւ Ռուսաստանի դիվանագիտական ներկայացուցիչները ստիպված լքել են Կոստանդնուպոլիսը, նույնը արել են նաեւ այդ ազգերին պատկանող կրոնական կազմակերպությունները։ Սակայն Սուրբ Աթոռը լինելով նետրալ, կարողացել է պահել իր դիվանագիտական առաքելությունը, ինչն էլ թույլ է տվել Սուրբ Աթոռին հստակ տեղեկություններ եւ պատկերացում կազմել իրադարձությունների մասին, տեղեկություններ ստանալ իրենց աղբյուրներից, առանց միջնորդ աղբյուրների դիմելու։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ 7 հատորյակում ներկայացված փաստաթղթերը ներկայացնում են չեզոք կողմ 1915 թվականի իրադարձությունների, որովհետև պատմաբանների երկու խումբ կա, որոնք խղում են կատարում փաստաթղթերի, մեկը ֆրանսիական, ռուսական եւ ամերիկյան աղբյուրներն են, որոնք Թուրքիան անվանում է կողմնակալ, եւ գերմանական, ավստրո-հունգարական աղբյուրներն են, որոնք հայկական կողմն է անվանում կողմնակալ։ Այս դեպքում Վատիկանը կարող է համարվել չեզոք դիրքերում գտնվող եւ արժանահավատ աղբյուրներ ներկայացնող կողմ։ Կարող եմ ասել, որ այդպես է, որովհետև այդ ժամանակաշրջանի գերտերությունները Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Գերմանիան էին։ Կցանկանայի մի բան էլ ավելացնել Վատիկանյան փաստաթղթերի էությունն ավելի հստակ հասկանալու համար։ Մյուս պետությունների դեպքում անկախ մոտեցումներից կային շահերի խնդիրներ։ Իմ թվարկած բոլոր այդ պետություններն Օսմանյան կայսրությունում ունեին տնտեսական եւ քաղաքական շահեր, մի բան, որը չուներ Սուրբ Աթոռը։ Հետևաբար Սուրբ Աթոռի շահերն ընդամենը կրոնական էին։ Այդ տարածաշրջանում քրիստոնյաների պաշտպանության շահներ ընդամենը։ Այս տեսանկյունից կարող ենք ասել, որ Սուրբ Աթոռում գտնվող փաստաթղթերը լրացնում են այն պատկերը, որը մենք ստանում ենք մյուս պետությունների արխիվներն ուսումնասիրելիս։ Սրբազան քահանայապետն իրեն բոլոր քրիստոնյաների հայրն է համարում, հետևաբար իր միջամտությունը եղել է անկախ դավանական պատկանելությունից։ Բողոքական են եղել կաթոլիկ թե ուղղափառ, իր համար միևնույն է եղել, նա միջամտել է բոլոր քրիստոնյաների գործերին։ Ուզում եմ այդ փաստաթղթերից դրվակ պատմել։ Մոնսինյոր Չին պապական նվիրակը Պոլսում հանդիպում է Մուստաֆա Քեմալին եւ փորձում միջամտել Մահապատժի դատապարտված 30-ից 40 հայերին ազատելու համար։ Մուստաֆան հարցնում է, թե նա ինչու է այդքան հետաքրքրված հայերով։ Նա պատասխանում է, որ Պապը բոլոր քրիստոնյա հավատացյալների հայրն է։ Հետևաբար ամեն անգամ, երբ որևէ քրիստոնյա հայտնվում է վտանգի մեջ, նա միջամտում է։ Փաստաթղթերից արդյոք հետևում է, որ 1915 թվականի դեպքերը եղել են թիրախավորված, հասցեագրված եւ պետության կողմից իրականացված, որովհետեւ հայոց ցեղասպանության վիճարկման գլխավոր եզրերից մեկը, որ թուրքերը առաջ են քաշում, որ այո, կոտորվել են հայեր, բայց դա չի կատարել պետությունը եւ դա չի եղել թիրախավորված հենց հայերը։
Ճիշտ եմ հասկանում ձեր հարցը, փաստաթղթերից հստակ երևում է արդյոք, որ Թուրքիան կամ Օսմանյան կայսրությունը թիրախավորված մոտեցում են ցուցաբերել հայերի հանդեպ։ Այո, որովհետև որպեսզի հասկանանք եղել է ցեղասպանություն թե ոչ, պետք է հասկանանք որքանով է դա պետության կողմից իրականացված եւ որքանով է թիրախավորված մեկ ազգի նկատմամբ։ Allora la mia risposta è senza dubbio. Միանշանակ կարող եմ ասել այո, բայց ուզում եմ նաև նշել, որ թիրախավորված էին նաև քրիստոնյա խմբեր, ինչպես մարոնիկները, ասորիները, բայց անկախ դրանից հստակ երևում է Օսմանյան կայսրության եւ հիմնականում երի թուրքերի եւ իրենց 3 ղեկավարների որոշումը բնաջնջել այս ազգերին։ Ասացեք, խնդրեմ, դուք Քահանայապետական Արևելյան ինստիտուտի կանոնագիտության ֆակուլտետի դեկան եք։ Ինչպես ստացվեց, որ դուք սկսեցիք այս գործը։ È una bella domanda. Շատ հետաքրքիր հարց է, որովհետև կա գեղեցիկ պատմություն այդ մասին։ Ամեն ինչ սկսվեց 2001 թվականին Ժնևում, երբ հանդիպեցի հայ առաքելական եկեղեցու մի սպասավորի, որի հետ ծանոթացա, հետո նաև ընկերացա, երբ տեղափոխվեցի Հռոմ դասավանդելու, շատ ազատ ժամանակ ունեի, եւ հիշելով այդ բարեկամությունը նաև սովորածս, որ 1915-ին հայերի հանդեպ կիրառվել է ցեղասպանություն, մտածեցի, ինչու չօգտագործեմ այդ ազատ ժամանակն ու հասկանամ մեր եկեղեցու այդ ժամանակվա դիրքորոշումը։ Այդ հարցի շուրջ սկսեցի հաճախել Վատիկանյան արխիվ եւ հետազոտություններ կատարել։ Հասկացա, որ ուսումնասիրությունների համար շատ քիչ թղթեր էին օգտագործվել երբևէ եւ բավականին նյութ կա, որի վրա արժե աշխատել։ 8 տարի պահանջվեց այդ փաստաթղթերը հավաքելու համար, եւ որքան խորանում էի այդ ուսումնասիրության մեջ, այնքան ավելանում էր համոզմունքս, որ ճիշտ ճանապարհին եմ։ Շատ կարեւոր է հավաքել փաստաթղթերն ու փաստացի իրականությունը, ոչ թե զբաղվել պատմագրությամբ, այլ պատմաբանների համար պատրաստել նյութերի հրատարակություն, որը կարող է ներկայացնել նաև Սուրբ Աթորի տեսակետն այս հարցերի շուրջ։ Ձեր 7 հատորյակի վերաբերյալ կա քաղաքային լեգենդ, որ այս տպագրությունը հնարավոր դարձավ միայն այն բանից հետո, երբ Վատիկանը թույլատրեց դրանք հրապարակել, որովհետև պետք էր անցնել 100 տարի։ Արդյոք կար որոշակի սահմանափակում, արդյոք ձեր մինչև հիմա դա չի տպագրվել, որովհետև դրանք փակ էին, թե դուք ուղղակի առաջինն եք, որ դա հավաքեց միտեղ եւ որոշեց տպագրել։ Վատիկանից ես որևէ թույլտվության կարիք չեմ ունեցել, որևէ հատուկ թույլտվության համար չեմ դիմել, որովհետև այդ ժամանակաշրջանի արխիվներն արդեն իսկ վերջին տարիներին բաց էին, պարզապես ոչ ոք չէր նստել, չէր ուսումնասիրել ու չէր հավաքել։ Որոշ փաստաթղթեր բնականաբար արդեն իսկ օգտագործվել էին պատմական ուսումնասիրությունների համար, բայց այդ չափ հիմնավոր ոչ ոք չէր աշխատել։ Այդ աշխատանքը մեծ ջանքեր եւ հետեւականություն էր պահանջում։ Ինչպես նշեցի, 8 տարի աշխատել եմ այդ նյութերի վրա։ Երբեք որևէ դժվարություն չի առաջացել որևէ փաստաթուղթ ինձ տրամադրելու հարցում։ Կարողացել եմ տեսնել եւ աշխատել բոլոր այն փաստաթղթերի վրա, որոնց համար դիմել եմ արխիվներին։ Դուք համարում եք ձեր աշխատանքը ամբողջությամբ ավարտված, թե հնարավոր է լինի շարունակություն։ Հայերին վերաբերող փաստաթղթերի մասին է խոսքը։ Այո։ Կարող եմ ասել, որ աշխատանքը գրեթե ամփոփված է, որովհետև բնական է, երբեք չէի կարող ենթադրել, որ այսքան մեծ արխիվում կկարողանամ գտնել բոլոր փաստաթղթերը։ Վստահ եմ, որ որոշ այլ ֆոնդերում եւս կլինեն փաստաթղթեր, որ կարող են առնչություն ունենալ հայերի հետ, բայց կարծում եմ, հնարավորինս ինչ գտել ենք, ներառել ենք այդ հատորների մեջ։ Նշեմ, որ 3 տարբեր արխիվներում պահվող փաստաթղթերը զետեղված են 7 հատորներում։ Դրանք գաղտնի արխիվի, պետական քարտուղարության եւ արևելյան եկեղեցիների միաբանության արխիվների փաստաթղթերն են, այսինքն Վատիկանյան բոլոր այն արխիվները, որոնք առնչվում են հայերի հետ։ Արդյոք շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։